Հարգելի քաղաքացիներ, Մամիկոնյանց փողոցի վրա ենք։ Քաղաքացիները կամաց-կամաց հավաքվում են։ Ես հիմա նաև ցույց կտամ ոստիկանական ուժերը, ես այսքան ոստիկանական ուժ վաղուց չէի տեսել։ Այստեղ հերթով, ասեք, չգիտեմ քանի շարքով մեքենաները այն կողմը շարունակվում են։ Հսկայական ուժեր, Հայ Առաքելական Սուրբ Եկեղեցու նվիրապետական կառույցի երկրորդ մակարդակի, արքեպիսկոպոսական մակարդակի երկրորդ անձն են ձերբակալում, Գերաշնորհ Տեր Միքայել արքեպիսկոպոս Աջապահյանին։ Ի դեպ, Միքայել Սրբազանը նաև իր ազգանունը նրա մասին է, որ հին, մեծ ավանդույթ ունեցող ընտանիքի անդամ է, Աջապահյան։ Իմ իմանալով, այդ Աջապահյանը նաև Լուսավորչի աջի պահապանը լինելու հանգամանքով է պայմանավորված այս ազգանունը։ Իսկ Լուսավորչի աջը մեր եկեղեցու ամենակարևոր սրբություններից են։ Եվ երբ որ Էջմիածին ենք մտնում, հենց այդ Լուսավորչի աջի արձանն ենք տեսնում աջ կողմի վրա, մատերի օրհնանք արտահայտող արտահայտությամբ։ Եվ ես վստահ եմ, որ օրինակ այն ոստիկանները, որ այստեղ կանգնած են, դրա մասին տեղյակ չեն, նրանք տեղյակ չեն այն մասին, որ իրանց վրա հələ մի կողմ հսկայական անեծք են բերում նաև իրենց հարազատների վրա, եւ ես մեծ հույս ունեմ, որ այդ անեծքը մաքրվելու է, որտեւ իրենց արածը ես համարում եմ սրբապղծություն։ Դա մեծագույն բան է, այդպիսի բաների հետ խաղ չեն անում։ Դա սրբապղծություն է, եւ ես իսկապես հույս ունեմ, որ իրանց մասին հələ չեմ ասում, բայց գոնե իրենց հարազատների, իրենց սերունդների վրայից դա գոնե շանս կլինի մաքրել, որտեւ ուղղակի, չգիտեմ, չի կարելի այդպես, էլի։ Քանակն եմ ուզում տեսնեք, այս մարդիկ բոլորը Հայ Առաքելական Սուրբ Եկեղեցու դեմ գործող մարդիկ են, ասում են իրենց գործն են անում։ Այստեղ հոգևորականներ են, այստեղ քաղաքացիներ են, բազմաթիվ ձերբակալվածներ են այստեղից եղել։ Վստահ եմ, որ Ազգային ժողովի պատգամավորներ են այցելել, դրանից հետո մենք կհասկանանք ինչ ենք անում։ Այս պահին այսքանը։